Լոռու մարզի Շահումյան համայնքի բնակիչ Բենիկ Մուսայելյանն ու Ալվինա Շիրինյանն արդեն 60 տարի միասին են ապրում։ Մասպետ Արթուրն Ալբանդյանի շնորհավորագիրն էլ նրանց հերուխված, ու նաև փոխանցվում է նվերը դրամական պարգև։ Մաղթում եմ ձեզ քաջառություն և լոռեցուն բնորոշ երկարակերություն։ Հայաստանի Հանրապետության Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյան։ Պետական աջակցություն մշակութային միջոցառումներ ծրագրի շրջանակներում իրականացվող արծաթե, ոսկե և ադամանդե հարսանյաց հանդիսություններին աջակցման նպատակով միջոցառումը համախմբել էր ոչ միայն Մուսայելյաններին, տանիքին, նաև համայուղացիներին, ծանոթ բարեկամներին ու մարզպետանի ներկայացուցիչներին։ Բոլոր կենացներն ու բարեմաղթանքները օրվա հերոսներին են ուղղվում, գլխավորապես առողջություն ցանկանալով։ Շահումյան համայնքի լավագույն, օրինակելի, սիրված, հայրենասեր և արժանապատիվ երկարակյաց զույգ ծաղիկներ Բենիկ Հարությունի Մոսինյանին և Ալվինա Հարությունի Շիրինյանին ամուսնության 60-ամյակի օբելանի արդիվ։ Ընտանիքը դարե շարունակ եղել է հայ ազգային արժեքների ու ավանդույթների պահպանման միջավայր, որտեղ դաստիարակվել են արժեքները կրող հայի սերունդներ։ Այսպիսի մի սերունդ էլ դաստիարակել է այս ընտանիքը։ Մարզային իշխանությունն էլ նրանց կողքին է ու խրախուսում են նրանց օրինակելի ընտանիք լինելը։ Իսկ մաղթանքներն ու նվերները հանձնելուց հետո իսկական հայկական ավանդական հարսանիք է Շահումյանում, հարսանիք, որտեղ հարսն ու փեսան արդեն 60 տարի միասին են ապրում։ Անետ Կապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Շահումյան։